Ստեփան Սարգսյանի անվան Հայաստան մարզահանգերության Վանաձորի մարզապալատում հոկտեմբերի 19-ին մեկնարկեց ազատ ոճի ըմբիշ ԽՍՀՄ բազմակի մրցանակակիր, վետերանների աշխարհի իննակի չեմպիոն Հայաստանի Հանրապետության վաստակավոր մարզիչ Ժորա Հովանիսյանի 50-ամյակին նվիրված ըմբշամարտի պատանիների միջազգային մրցաշարը, որին մասնակցում են Հայաստանի բոլոր մարզերից և Վրաստանի ժամանած պատանի ըմբիշներ. Մեր համակարգացի լեգենդար ըմբիշին մեծարելու էին եկել մարզային և քաղաքային իշխանությունների, մարզաշխարի անվանի ներկայացուցիչներ, ովքեր բացի իրենց շնորհակալական խոսքերից հոբելյարին հանձնեցին նվերներ, շնորհակալագրեր և պատվոգրեր։ Բացման խոսքով նախ հանդես եկավ Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը, ով իր խոսքում ևս մեկ անգամ արժևորեց մեր քաղաքի մարզական պոտենցիալը։ Միջոցառման բացման հանդիսավոր արարողությանը ներկա էին և Ժորա Հովանիսյանին իրենց բարեմաղթանքներն ուղղեցին Վանաձորի քաղաքապետարանի ֆիզկուլտուրայի և սպորտի բաժնի պետ Գուրգեն Գևորքյանը, հանուն գուգարած աշխարհի բարեգործական հասարակական կազմակերպության նախագահ Վահրամ Բաղդասարյանը, ըմբշամարտի Հայաստանի ֆեդերացիայի փոխնախագահ Հրանտ Ենոքյանը։ Անվանի ըմբիշին իրենց նվերները հանձնեցին նաև Վանաձոր համայնքի ավականու անդամները և պաշտոնատար Այլանձինք։ Ֆիզիկական կուլտուրայի և սպորտի զարգացման, օլիմպիական գաղափարների տարածման գործում ներդրած ծառայությունների համար Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի նախագահ Գագիկ Ծառուկյանի կողմից Ժորա Հովանիսյանը պարգևատրվել է տրթած 3-րդ արշակունի մեդալով, որը վետերան մարզիկին հանձնեց մրցաշարի գլխավոր մրցավար, Լոռու մարզի ձյուդոյի ֆեդերացիայի նախագահ, Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի Լոռու մարզի ներկայացուցչության տնօրեն Գևորգ Շահինյանը։ Միջազգային այս ստուգատեսը կազմակերպվել էր Ժորա Հովանիսյանի որդի, անվանի ըմբիշ, միջազգային կարգի սպորտի վարպետ Ժիրայր Հովանիսյանի նախաձեռնությամբ։ Մրցաշարը բարձր մակարդակով կազմակերպելու համար Ժիրայր Հովանիսյանին շնորհակալագիր հանձնեց Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը։ Ժիրայր Հովանիսյանն էլ իր հերթին շնորհակալություն հայտնեց բոլոր նրանց, ովքեր աջակցել էին միջոցառման պատշաճ անցկացմանը։ Որպես մրցաշարի կազմակերպիչ շնորհակալություն եմ հայտնում մեր բոլոր հյուրերին և ներկաներին։ Այսօր այս ինձ համար կյանքում և նաև հորս Ժորա Հովանիսյանի համար շատ կարևոր օրը ներկա գտնվելու համար մեր մարզադահլիճում և մրցաշարի կազմակերպության համար շնորհակալություն եմ հայտնում մեր աջակիցներին Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանի գլխավորությամբ։ Այնուհետև մրցագոր դուրս եկան մրցաշարի մասնակից պատանի ըմբիշները, ովքեր միգուցե հենց այստեղից սկսեցին դեպի մարզական բարձունքները ձգվող իրենց դժվարին ուղին։ Հաղթող և մրցանակակիր պատանի ըմբիշներին մեդալներ, պատվոգրեր և գավաթներ հանձնեց մրցաշարի գլխավոր մրցավար Վանաձոր համայնքի ավականու անդամ, ըմբշամարտի սպորտի վարպետ Գևորգ Շահինյանը, ով նշեց նաև, որ առաջին անգամ անցկացվող այս մրցաշարին նախապես հրավիրված են եղել տարբեր երկրների ըմբիշներ, սակայն նրանցից ներկա էին միայն հարևան Վրաստանի մարզիկները։ Հրավիրված եղել են մի քանի պետություններից, ուղղակի հարգելի պատճառով ներկա այսօր մենակ Վրաստանից են, մեր Վրաստանի արևապետությունից են ներկա, բայց գալիք տարիները համոզված են, որ էլ ավելի բարձր կփորձենք կազմակերպել, բարձր մակարդակով կազմակերպենք։ Միջոցառման ավարտին իր խոսքն ասեց նաև հոբելյարը, վետերան չեմպիոն Ժորա Հովանիսյանը։ Շնորհակալություն եմ հայտնում, ովքեր իրանց գործը թողել են, եկել են, աջակցում են այս մրցաշարին։ Օլիմպիական կոմիտեից պարոն Ծառուկյանից եմ շնորհակալ, մեր մարզպետից, քաղաքապետից, բոլորից է շնորհակալություն։ Չեմ ուզում անուններ տամ, որովհետև շատ մարդիկ են այս մրցաշարին հովանավորել, բոլորից շնորհակալություն եմ հայտնում, ովքեր
մի լումա են դել այս մրցաշարը անցկացնելու համար։ Մենու Ամերաբյան, Կամո Ծատուրյան, Լորի հերուստանկերություն։